Պարոն Հարվերդյան, վերջին ամիսներին Հայաստանը եւ Ադրբեջանը ելի ինտենսիվ շարունակում են բանակցությունները, պարբերաբար մեկ Մոսկվայում, մեկ վերջերս Քիշնևում հանդիպում են Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները քննարկում են։ Ադրբեջանական կողմը հույս է հայտնում, որ առաջիկայում խաղաղության պայմանագիրը կստորագրվի, իսկ հայկական կողմն ասում է, որ դեռ շատ կետեր կան, որոնց շուրջ համաձայնության չեն եկել։ Ինչ կասեք այս մասովին, արդյունավետությունը այս բանակցությունների ինչպես կգնահատեք։ Ես բանակցությունների արդյունավետությունը այս փուլում չեմ կարող գնահատել, ինչու, որովհետև մենք չունենք արդյունք, մենք գիտակցում ենք և տեսնում ենք, որ ամեն բանակցությունից բանակցություն Ադրբեջանը ավելացնում է իր ագրեսիվ հրետարաբանությունը, և եթե հետևենք վերջին հայտարարություններին Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի, որ նա այսպես հանգիստ ասում է 3 կետերը, որ Հայաստանը պետք է իր զորքը հանի, Ադրբեջանի տարածքից արդեն նա մատնանշում է, երկրորդը, որ նա հայտնում է, որ Հայաստանը պետք է չխառնվի Ադրբեջանի իշխանությունների և այնտեղ բնակվողների ուրեմն հարաբերությունից, երկրորդը դա էր, երրորդը և այսպիսի թվարկում է բազմաթիվ ուրեմն պահանջներ, դա Ադրբեջանի հայաթափման ծրագիրն է, և կարծում եմ, որ իշխանությունները, նաև վարչապետը, այն, որ ասում էր, փակուղում ենք արտաքին քաղաքականության դիվանագիտության մեջ, նաև սա նկատի ուներ, այսինքն հրահրում են մեզ, ճնշում են, արտաքին ճնշումներ եմ ես նկատում, մանավանդ եվրոպական պետությունների կողմից, որ պարտադրում են ստորագրել պայմանագիր, սակայն այդ պայմանագիրը անգամ կապիտուլացիոն պայմանագիր չէ, դա Արցախի հայաթափման նպաստող փաստաթուղթ է, այն, որ տարբեր ձևաչափերով է, տարբեր քաղաքներում է բանակցություններ ընթանում, դեք առաջին Արցախյան պատերազմից ի վեր աշխարհի տարբեր երկրներում տարբեր բանակցություններ են ընթացել, տարբեր ձևաչափեր են քննարկվել, տարբեր սկզբունքներ, սակայն այդ բոլոր սկզբունքները մերժվեց, այդ բոլոր ձևաչափերը ամեն անգամ մերժվում է, ինչու, որովհետև ամեն անգամ նոր պահանջները ներկայացվում։ Դեռ տարիներ առաջ, 44-օրյա պատերազմից առաջ, երբ որ մենք ունեինք բավականին լավ դիրքեր, ուրեմն մեր 3 նախագահները և վարչապետները չեն օգտվել դիրքային առավելությունից, այսօր մենք այս փուլում, առաջին փուլում պատերազմ պարտվել ենք, և ժամանակը հիմա ի վնաս Հայաստանի Հանրապետության է ընթանում, ինչու, որովհետև պետությունը անգամ պատերազմից հետո այս 2.5 տարում էական փոփոխություններ, անվտանգության, համենայն դեպս տեսանելի փոփոխություններ անվտանգության տեսանկյունից չի արել, համենայն դեպս հանրությանը չի ներկայացրել, այն, որ սահմաններ մենք այսօր չունենք, կահավորված լուրջ սահմաններ, դա է փաստում տարբեր ագրեսիվ գործողություններ, էսկալացիայի էլեմենտներ ադրբեջանական կողմի, և մենք այսօր ինչ-որ առումով պատրաստ չենք թե դիվանագիտությամբ այդտեղ շեշտը դնենք, թե մեր ռազմական ուրեմն սահմանների կահավորվածությամբ դիմակայել ադրբեջանական և թուրքական նոր էսկալացիա, ինչու եմ շեշտում ադրբեջանա-թուրքական, որտև Արցախյան պատերազմում մենք չենք պատերազմել միայն ադրբեջանական բանակի դեմ, և նոր ագրեսիան արդեն լինելու է մեր ինքնիշխան Հայաստանի Հանրապետության տարածքի հանդեպ, մենք տեսանք տարբեր դեպքեր, երբ նրանք ներթափանցել են մեր տարածք, և ցավոք միջազգային հանրությունը շատ հանգիստ է դատանում, այդ նույն դեմոկրատ եվրոպացիները, նույն մեր դաշնակից կամ ՀԱՊ անդամպետությունները, որոնք հայտնում են տարօրինակ է, բայց բոլորը ասում են, ախր մենք չգիտենք սահմանը որտեղ է, առնվազն ԽՍՀՄ նախկին անդամպետությունները պետք է, որ իմանան, որ առնվազը որտեղ պետք է լինի հայ-ադրբեջանական սահմանները։
Պարոն Թարվերդյան, նաև կխնդրեմ առհատարնաք վերջերս տեղ ունեցած ամենաաղմուկահարույց միջադեպերից մեկին։ Գիտենք, որ 2 օր առաջ դատարանի որոշմամբ զոհվածին, որ Իտնող Գայանե Հակոբյանը կրկին կալանավորվեց, ով մեղադրվում է վարչապետի որդուն իբրև առևանգելու մեջ։ Ինչ կասեք այս երևույթի մասին, ինչպես կգնահատեք սա։ Գիտեք, գնահատականները պետք է իրավապահ մարմինները տան քննության արդյունքում, ընդհանրապես արձանագրեմ այն, որ մի փոքր արձազրույցում Աշոտը հայտնում էր, որ նրան չեն պարտադրել, որ նստի մեքենա։ Ամենայն դեպս բոլոր տեսա ոլովակներում երևում է, որ նա ինքնուրույն է նստում։ Ինչ է կատարվել մեքենայի մեջ այդ երթի ընթացքում, ես տեղյակ չեմ։ Ես նաև տեղյակ չեմ, ինչպես է դատարանը երբևիցե հիմնավորելու այս կամ այն հայտարարությունը, որտեղ անմեղության վարկածից ելնելով, հա, կան շատ դժվար է մարդուն մեղադրել մի բանի մեջ, որը երկրորդի զուտ հայտարարության, վաղ ինչ-որ մեկը կարող է հայտարել, որ ես նրան այս կամ այն մեղադրանքն եմ առաջացել կամ հրահարել կամ եւ այլ, չէ, դա հիմք չեմ կարծում, որ լինի։ Անկախ ամեն ինչից, շատ տարօրինակ է իմ համար, որ մեր հայկական դատական համակարգում մեկ օրվա մեջ համարյա թե իրարամերժ որոշումներ է կայացում, այսինքն թե չեմ սխալվում, վերաքնիչ դատարանը փոխեց կալանքը տնային կալանքի և նույն օրը նորից վերականգնվեց կալանքը։ Մտահոգված լինելով Հայաստանի Հանրապետության կայուն, այս փուլում, առավանդ լարված փուլում կայուն լինելու հանգամանքից, ինքս երեք առաջարկել եմ պաստաբանին, որ ես որպես Միացյալ Հայաստան Կուսակցության նախագահ պատրաստ եմ երաշխավորություն տալ թե անձնական, թե ինչ-որ այլ տարբերակով հորդորել մնացած տնտեսական գործիչներին նույնպես մասնակցել գրավի դիմաց խափանման միջոցը փոխելու միջնորդությամբ։ Մենք պատրաստ ենք, ինչու, որովհետև ավելի քան վստահ եմ, որ դատական կամ քրեական դատավարության գործընթացներ իրականացնելու պրոցեսում այդ կնոջ կալանված լինելը և թե տնային կալանքում, թե ստորագրության պետությունից չհեռանալը էական, ուրեմն, տարբերություն քննության վրա չի անդրադառնալու, էապես չի անդրադառնալու, և հորդորում եմ դատական դատավորներին և դատական համակարգի ներկայացուցիչներին, քննող մարմիններին, որ գոնե, գիտեք, կին է, հայ կին է, նա մարմնավորում է մայր Հայաստանը, և այստեղ շատ տարակարծիք է, դա եղել է փաստը, չի եղել, իհարկե ցանկացած նմանատիպ էլեմենտ, հա, առավանգելու, ես շատ խիստ եմ դատապարտում։ Եվ ես կավելացնեմ նաև ևս մեկ փաստ, լուրերը մամուլում տեսա, որ ինչ-որ անց ապտակել է, թե չի ապտակել, պաշտական ոչ մի հայտարարություն և դրա մասին չկա, ես ցանկանում եմ հայտնել նաև մեկ այլ բան, որ անվտանգության ծառայությունը պետք է իրականացնի իր գործառույթը, և Աշոտը դա Աշոտը չէ, նա երկրի ղեկավարի որդին է, և նա ցանկանում է, թե չի ցանկանում, դա ընդհանրապես էական չէ, պետք է պահպանել անվտանգությունը երկրի ղեկավարի, քանի որ մենք այսօր գտնվում ենք շատ բարդ իրավիճակում, ունենք 2 թշնամի պետություններ, և ինչու ոչ առավանգման փորձ կարող է կատարել թուրքական կամ ադրբեջանական դիվերսանտները։